ալիրի հարազատ կերպ է զգում արդեն։ Ամեն անգամ գալիս մանաս այնտեղ կես ենք չայելու։ Там, где горы прятал туман. Շատ խորոտ, հարմար գյուղը։ Где реки пели в такт. Лежало село, как были сон, но нет его теперь давно. Чайлу, родной мой свет, ты в сердце живешь, как след. Твои виноградные берега только во сне вижу я сквозь года. Гранаты, как закатный взгляд, инжир, что слаще меда, а в подвалах бочки с вином, где лето навеки живет. Чайлу, моя печаль, ты растаял, как дым вдалях, но в душах остался твой добрый свет, реки, сады и детский смех. Дети бежали под грушей в тень. Дед говорил, глядя вдаль: это земля наша кровь и боль, она не умрет, не отдастся в плен. Теперь здесь камни и ветра, где звонкий смех звучит, но эхо шепчет сквозь года: Чайлу, ты не умер, ты просто спал. Мой свет, ты в сердце живешь, как свой. Твоих стен и твоих дорог, вечный, как в небе звезда. Բարեկամ, էլի Դե, ինչ ասել է։ Ասա, ասա, Դե, Իշխան, ասա։ Աստված ամեն տվեք։ Բոլոր ջան, մենք էսքան չենք ուզում։ Մենք էսքան չենք ժողովուրդ հատա։ Տեր Սավատանը, Մատաղը, մենք շատ ժողովուրդ ենք եղել։ Հիմա առանձին առանձին են։ Էդ չի կարող առանձնացած։ Եկում ժողովուրդը, շատ սաղլի դուք Մեր ժողովուրդը խմա։ Ժողովուրդ ջան, բա, այդ արիտը շատ տրադիցիա, թող միջականը, Տեր Սավատանը, Մատաղը, պիստի, իմ հարազատը, պիստի, Մատաղը, այդ արիտը, այդ տրադիցիա, թող շարունակվի։ Էն մարդը թող ապրի, ես երկիրի։ Չի, կա, սաղը, չի կա սաղը, բայց ինչի չի կա։ Առանձնացած է, այդ ժողովուրդը եկած ժողովուրդ է, չայնույնը, մկա քայլի, մկա մեծ հայ, շատ սաղը ժողովուրդը։ Շատ սաղը ժողովուրդը, չայնի ժողովուրդը։ Եկամ, մեկան մեր խասա կերան առանձնացան։ Է, առանձին ինչի հավատ չայնություններ են, հավատ չայնություններ։ Հիմա մեր ժողովուրդը, ես եկանի ուրախ եմ, ժողովուրդ ջան, ամեն ինչ ներելի, բայց եթե հավաքը ներելի չի, հավաքը սրա բոլորը մասնակցում կան։ Տեր Աստծուն փառք։ Լավ փառքի։ Աստծուն փառք։ Մեր կամախոր գնացը, մեր գնացը։ Աղայի վերասելի առանց կազմակերպության ոչ մի բան չի էլի։ Աղայի պիտի կազմակերպես մեր ամեն ինչը տեղավորել, տեղավորել։ Մեր կամոն ոնց որ քշերա, կամոն քշերա ճամբախի, եւ այդ ֆինանսային վիզվերցի, մեր ժողովուրդը, մեր կազմակերպողը, անպայման պիտի գյուղը հավաքալը, մեր մամեն ես ասել եմ, արա, թողնենք թողնի ժամանակ, ничего страшного, չէ, պիտի անենք։ Եվ իրոք մեր ճիշտ է, ճիշտ է, եւ 1200 կիլոմետր քշերա ճամբախի, տղային Մոսկվային պերիտի իրան գործի, կասան ոչ մի կին դավերացել են, ասում են, նա դորոքում ավերի կին, են ասել, չեմ տա, չեմ տա, ասես ոչ մի կին, Մոսկվային պերի տղային ինչ ալերի եկել, անուշ բաճի, գնացը, յուր գնացը, անուշ գնացը, մեր կամոյի գնացը, մալացը, ես սրտանց, ասեմ մալադեց, որովհետև ես մամաս եմ, այդ չարչարմունքը, այդ բանը, մեր սրտանց դուք ուզիր եք ժողովուրդը ժողվում է, կամոն ժողովուրդը ժողվում է, մենք էլ պատերժկա, հələ համադայություն էլ մարդ անել է, ժողովուրդ համադայություն էլ, մենք էլ ուտել Հələ, Այսօր մենք մեծ գործ ենք կատարում, որովհետև այսօր մենք վիրտուալ ձևով օդում պահում ենք մեր Չայլու գյուղը։ Եվ դա մեր բոլորիս պարտականությունն է ու պարտքը, որովհետև մենք բոլորս մեծացել ենք Չայլու գյուղում, մենք բոլորս խմել ենք Չայլու գյուղի սառնորակ աղբյուրների ջրերը, մենք լողացել ենք մեր գետերում, մեր առվակներում, մենք շնչել ենք Չայլուի օդը, բայց դժբախտաբար ոչ թե միայն կորցրեցինք մեր Չայլու գյուղը, այլ կորցրեցինք մեր հարազատ Արցախ աշխարհը։ Բայց ես հույսով եմ, թե ինչ ստատուսով ես չեմ կարող ասել, հույսով եմ, որ նորից մենք ունենալու ենք Ղարաբաղ աշխարհ։ Ունենալու ենք, որովհետև չի կարող պատահել, որ մի կիսա անգրագետ, ոչ թե կիսագրագետ, այլ կիսա անգրագետ մի հատ ապուշ գա և Ղարաբաղը գրիչի ձևով տա։ Այն դեպքում, երբ ինքը այդ իրավունքը չունի, որովհետև Ղարաբաղը Հայաստանին չի պատկանում, Ղարաբաղը առանձին, առանձին ոչ, այսօր մենք Ղարաբաղով ենք հավաքվել, ոչ։ Այդքանը մեր մասին, մեր ցավի մասին, ես ուզում եմ այդ բաժակով խմեմ այսօրվա մեր հանդիպման կենացը։ Հանդիպում, որը կազմակերպում ենք ամեն տարի, և այսօր 22-23 տարի է կազմակերպում ենք։ Ու դրա շնորհիվ մենք ունենք Չայլու գյուղ։ Բոլորիցդ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որովհետև դուք այստեղ նստած եք հայրենասեր չայլուեցիները, որոնք ուզում են, որ Չայլու բառը, Չայլու գյուղը միշտ հիշվի։ Եվ դրա համար այսօր բաժակ եմ բարձրացնում, խմեմ այսօրվա մեր քաղցր հանդիպման կենացը։ Թող նման հանդիպումներ կարողանանք միշտ կազմակերպել։ Բարձրացրեք բաժակները, խմենք մեր այսօրվա հանդիպման կենացը։ Մենք հեչ։ Խմός եմ, Давай, այո, Աստված, միշտ աղջան հանդիպենք։ Ամեն, ամեն։ Այո, այո։ Ամեն, ամեն։ Որ մտածել եմ մարդիկ որ չի կրի։ Դու շո։ Ամեն։ Ամեն, ամեն, молодец, ապրեք։ Ժողովուրդը կենացը, Չայլուեսի կենացը։ Спасибо։ Չայլուեսի լինելով հանդերձ, մենք միշտ մեր անունը, մեր պատիվը, մեր գյուղի պատիվը միշտ բարձր ենք պահել։ Մեր ժողովուրդը միշտ հյուրասեր, միշտ հարգող, ով եկել է մեր գյուղում բան ծախի, տարել ենք տուն, հաց ենք տվել։ Եվ դրա համար ես հպարտ եմ, որ ես չայլուեցի եմ։ Դրա համար էլ այդ բաժակով ուզում եմ խմեմ աշխարհում ինչքան չայլուեցի կա, իրանց կենացը, առողջություն, երկար տարիների կյանք։ Ամեն, ամեն։ սիրելի իմ չերնիվեցիներ, իմ ջան ջիգարներ, սենց նայում եմ, հավատում եք, չեք հավատում, բոլորին սիրում եմ։ Անկախ նրանից, կարող է մարդ կա, որ ինձ հետ պրոբլեմա ունեցել կամ իրար հետ պրոբլեմ ենք ունեցել, բայց ոչ։ Այսօր մենք օտար հողում պիտի կարողանանք մեր չարուկ պաշտպանել։ Եվ ձեր բոլորի թույլտվությամբ խմեցի մեր հերոսների կենացը։ Ձեր բոլորի թույլտվությամբ ուզում եմ խմեմ մեր հերոսների ծնողների կենաց։ Այո, դա առանձին կենաց է, որովհետև այդ ծնողները ծնել են հերոս տղաներ, որոնք պաշտպանել են մեր հողը, և փառք լինի Աստծո, իրենք ազատագրել են Ղարաբաղը։ Այո։ Այժմ երկրորդ պատերազմի ժամանակ ոչ թե մեր տղաներն են պարտվել, ոչ, մեր տղաները էլի հերոս են, որ կռվել են։ Իսկականից հերոս են, զոհվել են 5000-ից ավելի, բայց պարտվել են, որովհետև հարվածը եղել է թիկունքից, որովհետև մեր ղեկավարությունը ոչ թե պայքարել է, այլ դավաճանել է։ Այսօր ուզում եմ, մեր Բարգովաճին ստեղ նստած է, ուզում եմ ձեր գլխավորությամբ խմեմ մեր բոլոր զոհված տղաների ծնողների կենացը։ Ովքեր չկան, հոգին հանգստություն, ովքեր կան, առողջություն, և ուզում եմ երկու բառ ասեմ ձեր հասցեին։ Դուք այսօր 90 տարեկան կին ներկայացել եք Չայտուի հավաքին։ Ես հպարտ եմ, որ Չայտուում կան նման ծնողներ։ Ես ինձ վատ եմ զգում, որ մեր երիտասարդությունը այստեղ չի։ Այսօր մենք ավելի շատ են լինի, բայց այսօր պրոբլեմները շատ են, այսօր և Հայաստանի վիճակն է ծանր, ժողովուրդը բոլորը սպասում էին, եթե տապուշ ընկներ, ես հավատում եմ, որ երկու անգամ ավել մարդ կլիներ։ Տրամադրության հարց է։ Մի կողմից, մյուս կողմից ուրիշ խանգարող հարմարանքներ չեմ ուզում ասեմ, բայց ես ուզում եմ խմեմ մեր հերոսների ծնողների կենացը ու ասեմ, որ Մարո բաբաջի, ներկայացուցիչը դուք եք, ապրեք, որ նման զավակներ եք դաստիարակել։ Խոնարհում եմ ձեր առաջ, ձեր բոլորի առաջ։ Արեգ ջան, ձեր կենացը։ Այսօր մեր տոնին կադան աստեղ նստած, ընկեր Հակոբյան, ես խմում եմ քո մեծատառով կենացը։ Ապրես, որ այդքան հայրենասեր ես, որ միշտ դու մեր սեղաններին ներկա ես։ Ես քեզանից և Դորա քույրիկից շնորհակալություն եմ հայտնում, որ տենց լավ տղաներ ունեք, ինչպիսինը մեր Սասունն է, որովհետև մեզանից ոչ մեկը չի մոռացել այն օրերը, որ Սասունը տանջվում էր, իսկ մենք գալիս քեֆ էինք անում։ Դրա համար այսօր որոշել ենք ստեղ նստենք, որ մեր Սասունն էլ քեֆ անի։ Ես խմում եմ քո կենացը։ Լավ լինես, առողջ լինես։ Դորա քույրիկից ինչ որ կտրել ա, ես ոչ թե կասեմ, որ տա երեխաներին, կասեմ, որ տա քեզ։ Դու որովհետև ինչքան երկար ապրես, այնքան քո երեխաները որբ չեն, ունեն ծնող։ Եվ դու ապրելով հանդերձ, մեզ բոլորիս դարձնում ես երեխա։ Քեզ հետ միասին ես չեմ ուզում ջոկել մեր Մալինաբաջիին, ինչի համար հիմա ասեմ։ Իմ հորքորս միակ կենդանի արարածն է, սայտեր շատ կան, Թալիշից բռնցրած սայտեր շատ կան, որ 93 տարեկան կին Սայթում նենց ա խոսում, որ զարմանում ես, նենց գաղափարով կին, պրոստը խի Աստված նենց արեց, որ այդ կինը ընկավ, այսօր ստեղ չի, ոտքը ջարդել ա, բայց ես ուզում եմ իրականացնել, առանձնացնել, խնդրում եմ, հանկարծ չմտածեք որպես հորքուր, չէ։ Որպես չայրվեցի, ով որ մեր սայթը պահում է սրանից։ Յուրաքանչյուր իր ասած բառը մեր սայթի համար, դա Աստծո օրհնանք է։ Ճշմարտությունն եմ ասում։ Եվ ամենագլխավորը գիտեք որն է, որ մենք կարող ենք մոռանանք, որ մենք կարող ենք ինչ-որ բան չասենք, բայց ինքը հետևում է և ասում է, բա տղուդ գնացը իրա ծնունդն ա, թոռամդ գնացը իրա ծնունդն ա։ Դա է ճշմարտությունը։ Իրան առողջություն եմ ցանկանում։ Թող ինքը երկար ապրի, որ մենք մնանք երեխա։ Եվ ինձ ճիշտ հասկացեք, թող մեր օդիկ աղբյուրները ինձ ճիշտ հասկանա, որովհետև ինքը այսօր 75 անց տղամարդ է, դրա համար ուզում եմ իրան էլ առանձնացնեմ։ Չնայած Օնիկը իրավունք ունի նեղանալու, ասի, ես երեկվա երեխան եմ, խի ես ինձ մեծերի հետ խառնում, բայց ճշմարտությունը մեկն է, չգիտենք, մենք որ դառնանք 75 տարեկան, ոնց անելու, բայց այդ մարդը 75 անց այսօր մեր սեղանին նստած է, Օնիկ ջան, կենացը, Անժելայի կենացը, Նարինեին առողջություն, եղբայր, երեխաներով, թոռներով, ամենի կենացը։ Ինչքան ապրես ուրախ երջանիկ, դու էլ ապրես, մեր միշտ ներկա ես, միշտ։ Դաժե կյացին ենք Ղարաբաղ 17 թվականին, մեր շենքի բացումին, Օնիկը տեղն է իրարը, միասին կյացին ենք։ Էդ ճշմարտությունը։ Էդ էս մարդը կենացավ։ Պիտի խմես, վեր հինգ հանկարծ չմտածվեր յուր երազները, չի գնացել։ Ոչ, տղաներ, ես մեկ տարի եմ մենակ վեր դեմ եմ, մանասեք ինչի։ Կենդանության օրոք մարդուն ինչ ասում ես, այդ հաղենի, ասա։ Ну, պիսակին չասես։ Եթե պիսնի պարտադիր չասես, դու մարդ չես։ Պրոստը ոչ է կյորա, կողքը քեշ կայնի, էլի։ Բայց եթե մարդ ճիշտ է ապրելի, մարդ աղեկ ապրելի, մարդ ինչ-որ մեկին քյոնակ եղել, ես խնդրես եմ, բոլորից տեմ խնդրել եմ, կենդանության օրոք ասեք, վեր այդ մարդ համանա, վեր ինքը կնատվել, այլ ոչ թե մեռնել են, հետո ասենք հերոս, չէ։ Ես ուսոր Օնիկադայ իրան ասեմ, բայց եթե բոլորին վերաբերվել, վեր դուք մանաք, վեր մենք բոլորս պարտավոր ենք մեր աղետներին իրեսին ասենք ու գնացենք։ Ես խմասեմ մեր գյուղի բոլոր մեծահասակների գնացա, հանձինից ներկայացուցիչը մեր Տոլիկադան, մեր Օնիկ աղբերն է, ուրենց հետ միասին մեր բոլոր ծնողների գնացա։ Աղեկ եղեն, իշխան ապրեն, մենք ուրախ ենք։ Ամեն, ամեն։ Тихо, делаем, давай. Ամոթ դարանք ամոթ դար բայց լավ կարոտով, սրտով եկի, հմնեն հաջողություն։ Ես շնորհակալ եմ վերեկի։ Կալինինգրադատա եք ով է, շատ տաղանդ ամոթ մարդկանց շատ ես տալու։ Քո բոլոր ջոր, աղեկ առողջ եք։ Ինչով ենք մենք հպարտանում։ Մեր ժողովրդով, մեր չարիով, այս օրվա մեր մեկի ցրենք, եկի մեծ կյանքի մետալն լավ։ Հա, Տոնի ջան, ասենք, դուրս ասենք։ Հմանել ուրակերա կապրի։ Ոչ մեկը չմնա ասենք, 20 տարի մոտրոլու, 50 տարի մոտրոլու, 30 տարի։ Ոնց որ կաս կարող բրդան չկաս ասել, բայց մեր կյանք հնարավորությունն է, պիտի մեր մեկը ցնենք։ Ես ենք ուրախացնենք, վեա։ Ճիշտ է։ Մեր ժողովուրդը մեր, իսկապես մեր սիրալը ժողովուրդը։ Հմունն էլ տսալիս աչքես լուծվել։ Թող բոլոր հաջողություն։ Ինչ էլ անել, միշտ առաջնա ընտանիքի, երկրորդա չայլունի, հայրենիք, ալի, հայրենիք։ Մենք մասիկ համեր չայլունի։ Երրորդը Աստված վերին իշխանը, վերին իշխան կտա, բայելի ընտանիք։ Շնորհակալ եմ, ձեզ մեր, շնորհակալ եմ, որ ձեզ օծորը հանդիպանք, շնորհակալ եմ, որ օծորվա օրը մեր մեկի չափսացինք։ Մեր մտարի չսս, արդեն ոչ մեկի չնա։ Ապրեն մեր տղներն, մեր քացած ծրավեգի, տանել, Սարատովը։ Սկսենք Վլադիմիրին։ Այսօր Վլադիմիրին ներկայ է մեր Սեգոն, մեր իշխան։ Ամեն քաղաքում չարություններեն մեր քույրեր խոչի վերել քաղաքը բարի պահել։ Մեր հավաքը գոյտես չէ, մեր հավաքը գոյեն էս։ Բայց ցավոք սրտի ունենք են ինչ ունենք, ես դա մեն առաջասին մկայել եմ ասելի, անող տղերի մենք պարտական ենք, ու պիտի ասենք, վեր հմնով էլ մանանք, վեր այդ տղաները իրենց ժամանակը կռես են, իրենց ֆինանսապես վնաս են տալը, իրենց ընտանիքներին ինչ որ տալ համարես են, բայց չարույց մակայնած են ամեն ձևի։ Ես վեր այդքան տարի եմ գործը մեջն եմ, ես տեսել եմ այդ մարդները, իրենց կյանքի մի մասը նվիրես է չայրերի։ Եվ այդ իրականությունն է։ Ես որ դեռ եմ վայ առաջացին, մեր օդյախտներ եկել խասերի չայրի, մենք չայրի ուրախության խորհրդասին շենք ենք սարքել նոր Էգիստանմա։ Ու այդ մարդները այդքան կիլոմետրեր եկեցին են, բայց ես այնքան եմ ափսոսալը, որ մենք ունենք ավել չայրություններ, որ ապրես են խի 10 կիլոմետր վրա։ Չենք էլ յուրա հարազատներին տեսնեն, վեր եկել են 1000 խիխայ, 2000, 1800, 1000 կիլոմետր։ Արա, ես դա չի դեռ, ես այսօր ինչի խմայեմ, որ այդքան ճամփա եկել եմ դա։ Վեր ձեզի տեսնեմ, ու ես մանամ, վեր ես չայրուցի եմ։ Վեր մանամ ես այսօր ունեմ չայրի, այլ ոչ թե մենակս, ուտես եմ, խմես եմ, դիվանի պարզվես եմ։ Սևո ջան, ես ուզես եմ խմել, գնաս եմ։ Ալվարդ, բաճի տարես, Ալվարդ, գնաս եմ։ Ապրես։ Մարդ կա, մենակ աչքի, մարդը կա ուսով։ Ապրեք, իսկականից ապրեք, ձեր օջախի, ձեր ընտանիքի, ձեր երեխաների, ես հպարտանաս եմ ձեր երեխաներով, այս իսկականից եմ ասել եք, աղեկ ելեք, ուրախ ելեք, ինչքան ապրեք, ուրախ երջանիկ, միշտ էլ ես մանասեք իշխան։ Ամեն մարդ պատասխան տալու իր սովիստի դիմաց։ Դուք ոսոր, հանգիստ կինով էիք, թող այն մարդները մտածեն, վեր չեն ուտել չարուցի տեսել։ Ես տալ ու ոչ մեկին չեմ պատապանում, ես պրոստը ասես եմ իրականությունը։ Իշխան ախպեր գնաց է։ Սևոյի շատ գնաց է։ Սևոյին ես շատ եմ հարգելի որպես տան կնիկ, որպես ղաց, որպես մայր, սկականից է ճշմարտություն ասում Իշխան ախպեր, օջախին գնացա, աղեկ փեսա ունես, աղեկ խնամի ունես, խնամիներ ունես, ունես գնացա, խասին գնացա։ Էն ինչ որ մենք բոլորս սպասեցինք քոյի կատարածին, եղբայր։ Մենք սա սպասեցինք, որ մեր խորհուրդով նստենք մի աղեկ եփենք։ Խմես եմ գնացել, ապրես, ես կպարտանասեմ, որ ձեզի պես չայմունքներ կան, որովհետև եթե դուք էլ չլեք, եվաշ-եվաշ չայմունքը մոռացեք։ Այդ իրականությունն է։ Ձեր գնացը, աղեկ է, ուրախ է, միշտ ինչ աշխատեք, ուրախությամբ ընտանիով հանդես, ինչքան վեր, ինչքան վեր ներդրում եք եղել, թող այդ ներդրումը տասնապատիկ, հարյուրապատիկ կյացեր օջախին։ Եթե մարդներ կա, վեր մտածես են, վեր այդ մարդները գիշեր ցերեկ չանչրվես են, հələ մի հատ էլ ասես են, էլ են ինքենը չանչրվել։ Արա ախպեր, երեք չանչրվել է։ Դա ենք մանաս են տալ, այդ մարդները այդ գործն ալի, մեջ հապա կա, մեջ հապա չկա, նաբարոտ խարճ կա։ Նաբարոտ խարճ կա, ժամանակը կուրսես ես, ընտանիքի թողած այդ գործերով ես զբաղվել, դար մեզ դառնալը, դար մեզ դառնալը, դար կապներ ես բախվում, դար հարցում ես տալի, էդի ճշմարտությունն է։ Ես խմես եմ օսոր ձեր գնաց աղեկ ելեք, ուրախ ելեք, ինչքան ապրեք երջանիկ, ես նորից եմ ասել, որպես չայրուցի ուրախ եմ ելեք այստեղ ներկա։ Ձեր գնաց, դավա, ջիան, աղեկ ելեք։ Իշխան ջան, աղեկ Գնացա։ Իշխան եղբայր։ Спасибо բոլորիդ։ Աղեկ ելեք, աղեկ։ Հարգելի չայլուցիներ, հարգելի մեր համագյուղացիներ, մեր սիրելի ժողովուրդ, հայ ժողովուրդ։ Եղեք, կողմաղալա թող։ Զակի զրանը, կողմաղալա թող։ Հարգելի հարազատներ, բարեկամներ, մենք մի ուղիղ, որ ասել է, կոկլի տարի սպասեցենք այդ օրվանը, որպեսզի գյուղացիներով հավաքվենք, շատ կհավաքվենք, քիչ կհավաքվենք, մեր տան, մենք դրա մասին չենք մտածել։ Մենք մտածենք, եթե 5 հոգի եղել, 10 հոգի եղել, մենք մեր ժողովը, որ ասել է, марш состоится в любую погоду։ Ամենագլխավորը մենք կես ենք տեսնես ենք մեր չայլուի հոգին, մեր չայլուի հոտն ենք առնելու մեկը մեկին, մեր կարոտն ենք առնելու։ Մենք մեկը մեկի բարին ենք ցանկանալու ու այդ հուշերով, այդ հաճույքովը մենք մեկ տարի նորից ապրեցենք, մի հատ կրուգլի տարի, նորից սպասելով այդ մեկ տարվա մեր այդ հանդիպմանը։ Ես կցանկանայի, որպեսզի ոչ թե օրենքեր այսօր 45 հոգի ես հաշվի ոնքեր են, значит, բայց օրենքեր 90 հոգի, օրենքեր 290 հոգի։ Մենք ավելի մեծ ուրախությունով, ավելի մեծ սրտով, մեծ հոգով մեկը մեկի կտանք մեր էներգիան, նորից էներգիա կառնենք էր։ Բայց դե ամեն մարդ էր ասել մտածելի իրան ձևով էլի։ Մարդ կա հնարավորություն չի տալի, մարդ կա հնարավորություն չունի, արխմա չինալի կա։ Թեկուզ մենք 100 անգամ էլ ասել ենք, այն մարդկանց տվյալին հնարավորություն չունի, բայց մեր սրտով ցանկանալը, թող մեզի ասը։ Կանք էլի մեկ քանի հոգի մեր աշխատես ենք, օրգանիզված ենք անել այդ պրոցեսները, մեզի ասեն մեր, մենք ես ենք, բայց հնարավորություն չունենք, մենք ամեն ինչ կանենք, որպեսզի այդ մարդիկ ներկա լինեն։ Բայց չենք ալ։ Գոյ կարող ես ասել, մեր մուզիկայի ձենատաղեն մարդ կա լսելի, մեր կեղիվերին ավելի շատ մեծ հնարավորություններ ունեն։ Ես կոնկրետ այն մի մարդը չեմ ասել։ Տաղա, значит, Краснодарский крայում մեր գյուղից կարող է մեր 300, 400 մարդ ապրել։ Բայց ես ներկա եմ 15-20 հոգի։ Էդի մեզ խմայ վերասել պատիվ չի էլի մղայի, բայց դե ըզգաների հետ համեմատած, էդի ավելի մենք մեծ պատվով ժողովուրդ ենք, որ էդի մեզ մեծ շատերն են օրինակ վերցրել։ Մեր գյուղից, մեր գյուղացիներից շատերը շատ օրինակ է վերցրել, մեր ռայոնը, մեր Ղարաբաղը, հմայն գյուղերը մեզի բարի նախանձումով են շտալը, վերդուք, значит, սպլաչով եք, վերդիք մեկը քմայ եք անելի, մենք հմնով էլ տանը նստածները հմնով էլ ներկա են, հմնով էլ մասնակցել են մեր արած օգնությունները, մեր գյուղացիների արած, մեր չէ, էլի կոնկրետ է, մեր գյուղացիների արած օգնությունները, մեր Ղարաբաղում ապրող մեր քչալի ժողովրդին, երեխաներին, զոհվածների ընտանիքներին, վիրավորների ընտանիքներին, ՀՄՆ-ին մեկ-մեկ մենք աշխատել ենք, քշերները մի 5-6 հոգիով նստած, մեկը մեկ հետ կռվել ենք, տվել ենք, ասել ենք, ջնջիր ենք, գիրիր ենք, մեկը մեկի հուշիր ենք, բայց կազմտ ենք հարի մեր էդես պիտանի, էդես պիտանի, եկիր ենք մեր մի հատ համա հայտարարը, ու որ պիտի ճիշտ է էդիկի, ու գիտիր ենք ու արիր ենք այն, որպեսզի մեր հոգիները հանգիստ լը, որպեսզի մենք մանանք այսօր մեր մարգոտետայի իրեսին, значит, վերասելի պարզ սիրտով շկանք թեկուզ մերից էլա ոչ մի անգամ այդ կորուստը ոչ մեկը չի նա վերականգնը, որովհետև որդի կորսել է, значит, ես իմ ամուսին կորսել է, այսօր մեզ մեկ այդ հարազատները նստած են, իրան հարազատ աղբեր են կորսել, կարող է էլ ավել, բայց մեր Ալվարդն, գոյ մեր Սեգոյի կինը, իրան աղբերը մեր գյուղը ազատագրման վախտը մահաց։ Մեր գյուղը ազատագրման վախտը իրան աղբերը Մարտակերտ են։ Եկիր մեր գյուղը ազատագրման, ինչքան մենք կարող ենք մոռանանք այդ մարտերին, այդ ընտանիքին ինչքան կարող ենք մոռանանք։ Մեր գյուղից շատ-շատ են մահացել, բայց դե այսօր մեր ներկաներից ենք զուրցանում։ Ինչ ասեմ, այ ժողովուրդ, ես եմ խմեմ այդ բաժակով, մեր Տոլիկը դա եկել, որպես մեծահասակ ամեն մեր հավաքեն ինքը մասնակից, եթե այդ ռեգիոնում են։ Մեր Լեոնիկ աղբոր մասին մենք զրուցացինք, վեր տեղը, Ղարաբաղը, ինքը եկիր, ինքը մեր համ ջահելներին, համ էլ, значит, մեր հասակակիցներին, համ էլ մեծերին միշտ օրինակը ցույց տալը, միշտ մնացեք չայլեցի, միշտ մնացեք հայ։ Ու մենք պիտի աշխատենք տնել։ Մեր կողքը ամեն մարդս կոյտես վեր կա, երկու-երեք մարդ նորից էլ ավիացիա թևի տակը առնա։ Значит, շատ-շատ Փաշինյանը 3 միլիոն մարդին զամբիրը տալի։ Մկա մենք չենք նայել երեք մարդը, значит, հար մեկից ուգավարի տանենք, բացատրենք, որ ճիշտ է էդիկի, այն մեկ տարի ինքերականեն արդեն մեր կողքը, ու արդեն կլենք ոչ թե 50 մարդ, այլ կլենք արդեն խայր 50 մարդ։ Աստվածանի, Աստվածանի, այն մեկ տարի 3-4 անգամ տարնեն շատ մարդ ժողովում։ Բայց վայ էլ վերջեկին իրաց գնացնել։ Կարող է մարդիկ պրոբլեմ ունենան, պրոբլեմներ կարող ունենան, մենք չենք նայել, բայց դե առանց պրոբլեմի մարդ չկա։ Պրոստը շատերը պատճառ են լինել։ Մեր ընկեր Աբրամյանը միշտ ասել է, որ ձեռքս որ գրպանս գլխում դրես պատճառ կհանեմ։ Որ ինչքան պատճառ ուզում եք կհանեմ գրպանից, ասում է, ռուսը ասել է, захочешь, найдёшь время, не захочешь, найдёшь, значит, պատճառ, էլի, причину։ Դարխմա ժողովուրդ, մեր հմնս գնացա, առաջին հերթին հմա ներկաներից գնացա, երկրորդ հերթին այն մարդիկ վատեր ցանկացել են ու ճիշտ ձևով չեն մացել, պարզ սրտով էլ չեն մացել ներկայան, բայց շատ մեր սրտով են ցանկացել, մկել այն մարդների գերատա էլ չեն գա, չեն ցանկացել ու չեն ելեկի։ Իրանց հմնեն առողջություն մեզ հետ միասին։ Մեր հմեն չարիսների գնացա։ Ուրա! Շատ շնորհակալություն եւ խնդրես եմ թայվի չինեք, մեր կամախբերը ամենս գնացնել տես մի մեկ խմոլի, ովքեր ուզեն ուլեն շնորհակալական խոսքեր ասեն, ուլեն ասեն, եւ ես իմ մեջ տես պեպան կա էլի, վավեր տեղ նստածը կամոջան, իրենց գնացա խմը, երկու խետ խմը։ Իսկ ովքեր չեն եկել, մի խետ խմսին, и всё, մեր գյուղի խետը։ Մանասենք, եթե մեկ քանի տարի այդ մարդիկ չեկան, մեզի հետ չմասնակցան, դրանք էլ են կոչվելի չայլուի պես է, մնացել են չայլու գյուղում։ Ինձ խմայտեց։ Դա ուզելի իշտարժորտը մտածել։ Իսկ եթե կաս են, մեզի հետ շփվես են, մեզի հետ տեղ են, ինքերը չայլուն բարձրացես են եւ չայլուն միշտ էլ ապրել են մեզի հետ։ Իսկ եթե չկան, ուրեմն այդ մարդիկ խառնվել են өзге ժողովուրդի հետ, մոռանաս են եւաշ-եւաշ ամեն ինչը։ Давай, շնորհակալություն բոլորիցդ, ես մայ կոպիտ եմ ասելի, մեջ իսկ այդ բանը, բայց դե я правильно говорю, я исправительный человек. Давай, музыка хорошая, будем танцевать. Thank you. Մոսկվայի եկած տղաների գնաց։ Այո։ Մարդիկ ապրես են Մոսկվայում, մայրաքաղաքում, բայց ոնց որ գտնվես են մեր փոքրիկ Կավկազի յուջայում։ Տոնիկ ախպեր գնացը, Սևո բաջի գնացը։ Աղեկ ելեք, ուրախ ելեք, Տոնի ջան, ես հպարտ եմ, որ քեզ պես ջերմուկի կա, որովհետև երկար տարիներ մենք միասին ենք, ու դու ամեն ինչ անես ես, որպեսզի ջերմություն յուրանա աղեկ զգա։ Դու ամեն ինչ անես ես, որ ջերմություն մանա յուրա տարելկայի մեջ ա։ Մեր բարբառով ասած, որ ջերմություն յուրան վատ չզգա։ Էդ իրականությունն է, եղբայր։ Ես ուրախ եմ և հպարտանաց եմ, որ այդ էս ջերմությունները ունենք։ Մամային ա պապային էլ շնորհակալություն, շատ-շատ մեծ բարևներ մամային։ Պապայի կենդանի հոգու գնաց, հա։ Ես ոնց որ հիշած եմ, շտեր 90-նա, օղ, դու ինձ աղեկ կմանաս։ Եկամ Մոսկվա, ասեմ, ես էլ պապային տեսնեմ։ Գացինք, յուրան տեսանք, քո կվարտիրայում նստանք, գալաջերինք։ Էդի հիշողությունը վերևեր որպես ջերմուկի, ես էդի դες չեմ նախանեմ, որ շտեր եմ յուրական երեխա նստա, դեռ մի 30 տարի առաջ գալաջերին։ Էդ իրականությունն է։ Ես շնորհակալ եմ, եղբայր։ Ապրես, որ դու ոնց որ գտնվես էստեղ, կնոջդ հետ է, ձեր բոլորի թույլտվությամբ ես խնդրում եմ իրայի գնացնել, որպես մեր ջերմուկի, որպես մեր ջերմուկի ամենաղեկ աղջիկները մեկը, որ ոնց որ ինքդ է։ Իրա բաժի գնացնել։ Աղեկ ելեք, ուրախ ելեք։ Ես ուրախ եմ, որ ուսեմ ասել, որ դուք ոնց որ տեղ եք։ Ես եմ խմեմ մեր Արո աղբյուրի գնացա։ Արո ջան, քո մասին ինչքան լուծամ, կինամ լուծամ։ Ճշմարտությունը մին։ Եվ ոնց որ ես մարդ կա, չէ՞, որ ուզես գնացա խմես, մտածես ես, շտեր ասես, որ գնաս տակնալես, համ չվիրավորես, բայց համ էլ չկյովես, որովհետև կյովայի մարդ չի։ Բայց հեռու ախպեր, դուք են տղերն եք, որ նաբարոտ, ձեր մասին զրուցած եք լիաթոք, որովհետև ձեր մասին ասեցին ճշմարտությունը։ Իսկ ճշմարտությունը վերն է։ Ճշմարտությունը այն է, որ ոնց որ ձեր ժամանակը, ձեր տրամադրությունը, ամեն ինչը նվիրես եք չայլուի։ Արո ջան, դու ոչ թե մենակ չայլուին ես նվիրել եք, այլ դու նվիրես ես ամբողջ Արցախ աշխարհին։ Վայ մեր Facebook-ում ակա կտեսնվեր, Արոն իշ կադրների գիտնելի արխիվեր, Արցախի տարբեր տեղերին, ուզել Ասկերան, ուզել Հադրութ, ուզել Մարտունի, ուզել Շահումյանը, տարբերություն չկա։ Եվ ոնց որ այդ մարդը մեր չայլուի խմա և ռեժիսորը, և Աղեկ տղա է։ Նու աղեկ տղան աղեկ տղա է, բայց չմոռանանք, որ ինչ որ աղեկ բաներ Facebook-ում ա, կա չայլուի մասին։ Արո, քո ոտի վրա կայնած, որ միշտ ամեն ինչ անի, Արո ջան։ Նարինին աղոթություն, եղբայր։ Դե մենք մեն նպատակ ունենք, այդ նպատակը ով չայլուի նպատակն է, հա կրկնեսենք, հա կրկնեսենք, չեմ յատար վեր չաշտարվելու, բայց մանասը վեր ուզուչու պիտի պսայի։ Օնիկ, պետք է պես տղա։ Չի նա Օնիկին պսակ։ Ատեննա շեմ տղա, ասած քեզ թողնեմ, մեղ հետ էլ կպսակես։ Ես պատրաստ եմ։ Ահա, բայց դու չես տալի։ Բայց դու չես տալի քո թոռի տանունել Օնիկ։ Ոտը ձեռքից կենն ասես շամ տղա։ Էդ ինչ ես անել։ Ասա անունս հայտարարակ է։ Ինքը խոսք ուտում, խոսք ուտում, վախտարին պրզնել է, խոսք ուտում։ Ես պրոստը մնացես ինչ։ Ես սրտանց եմ յուրելի մեր պսակում աղեկ ընտանիք կազմում, մեր արարատ ախպերներ, թոռներ տեսնան։ Որովհետև ինքը սաղը խմաշուր տալ, սաղը թոռներին նկարել է, արժանի տղա է և երիտասարդների մեջ այդ հիվանդությունը կա, մե մյուս պախել, մկրտիչ պսակվել, էդի հիվանդություն է։ Ինչով ունես երթվել, էդի պրոստ հիվանդություն է։ Ինքերներ չեն տալի էդ, եթե խարուցես, ասես, էլ չես պսակվել, չի նոր պատասխան։ Պրոստը, բատողներով, ջահելներով, ամեն ինչ։ Մյուրիսա, խոզան սրազու պսակս։ Վերջը։ Արո ջան, գենացը մամայի, մամայի շատ գենացը։ Спасибо. Պապայի կենդանի հոգու գենացը, դիմով ադամ իմ մամայիս հետ այդ երկար տարիներ, 30 տարի գործ է դարի մենք հետ։ Ես էլ մամայիս թևեն բռնած միշտ հես եմ։ Ու ամենագլխավորը մասիկ վերնի, վեր էտենց էլ հարազատպես էդ աշխարհքին հեռացա։ Իմ պապայիս 90-ամյակին դիմոկական Բրյանսկը նստի պոեզիա եկիր։ Էդիկ պրոստը տակ չի, էդիկ մենք մկա իրավունք ունենք մեր չարմիցներով այդ հանամռանը։ Իրավունք չունենք։ Ձեր բոլորի թույլտվությամբ ես եմ խմեմ իմ աղեկ հայրենից գենացա։ Գայան ջան։ Գայան, ես խմես եմ գենացա։ Քեզ հետ միասին ես խմես եմ օջախի գենացա։ Ես խմես եմ Խաչատրյանների օջախի գենացա։ Ես խմես եմ մեր իշխանի տղավան գենացա, մեր իմ ընկերս, որ եկեցել է Մոսկվա, ափսոս, մեր ինքը այսօր չկա, իսկական չեմ ասել։ Համլետի հետ մենք ենք կարդացել, բայց իշխանի հետ ընկերություն եկել։ Ու 15 թվին ոսոր նկարներն էլ ունեմ, շտարեմ մտին, քեզ շտարին ունեմ։ Ես ուրախ եմ, երևի չարուկներ կա, եւ դիոսով Արարատի օջախը չարյում ապախես։ Էդի կատակ չի, բայց էդի ինչ որ դու ես ելնում, դու կարող ես մկա չես զգալ, բայց դու ոսոր առիթ ես հանդիսանալը, վեր քո պապայի մամայի հիշա։ Կա ախպեր գրել ներողություն։ Ոսոր դու առիթ ես հանդիսանալը, վեր հիշա քո մամայի, քո պապայի օջախը ախպերների հասկանաս։ Եվ յուրաքանչյուր մարդ պիտի մտածի մենակ մի բան։ Էնենց հագի որ յուրա ծնողները չմոռացվեն, իսկ որ պիտի չմոռացվեն, պիտի դու ժողովուրդը հետ անես, մեր ժողովուրդը քեզ տեսնեն հիշա, թե չէ կմոռացվեն։ Ես խմես եմ ձեր գենացը, աղեկ եղեք, առողջ եղեք, մի խոսքով, ինչքան Մոսկվայում աջակցությունն ենք, բոլորի գենացը։ Աղեկ։ Ուրա, ուրա, ուրա! Արո։ Տիրա, իմ բախտը դասընկերուհի, Արվադա քեզ Дорогие наши москвичи, Взаимно. Спасибо. Всего доброго. Շատ գոհ եմ, շատ զգացված։ Արո, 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 Ժողովուրդ ջան, շնորհակալություն, Տոլիկի կողմից է, Նայա քույրիկի կողմից է, շնորհակալություն։ Աղեկ եղեք։ Միկրոֆոնը Բոլորը ասենք, կապ չունի, քանի որ վախտների, քիվոլերի, էլի, 10-15 հոգի ժողովների, Զատո այն գյուղը քաղցրության վերագոհում, այն մեր գյուղը տրադիցիա, գյուղը ռեչա, մեր հնչուրի այդ սեղաններ են, արդեն այդ սեղանը ամենահարազատ սեղանն է։ Մեր բոլոր գյուղացիների վրա եկա անպայման իրենց հայ, եթե հնարավորությունը դիգեն։ Դե ցանկությունն էլ իր կողմը, ուրեմն ցանկությունն էլ ինչ-որ հնարավորությունները համապատասխան խանգարելի մարդիկ ասում են չեն կողմնորոշվում։ Որոշում։ Ժամանակը պիտի, այո, զալը անպայման կլսում։ Վեբեր դեկատո, եկել մեր գյուղացիները, ամենահայտները, որևէ եկել ենք մեկ մեկը ուսրեք, լիցքավորվեց ենք ու լիցքավորողն ենք, էդ հիշատակը մնալու մեր բոլորս մեջ է, ահա եկել ենք, մենք բոլորը սիրասեր, ձեր ընտանիքներում ինչքան կան, ինչ երազանքներ եք կատարում։ Ձեր բոլորը գնացան, և շատ շնորհակալություն գնացան։ Ապրես, ապրես, ապրես։ Спасибо. Սիրում, իմ յարը, մատից քնքուշ, քնքուշ։ Ես ուզեց եմ երազները շարունակեմ, այսօր մեզի ունենք ներկայացուցիչ Եվրոպայէն եւ Ասիայէն։ Այո, Եվրոպայի ներկայացուցիչը Արմինե բաժի, ես խմես եմ քյոլա հայկի գենացը հայկը։ Դե տենց ասաց Վասկալի, ասում ա, կնեդը շտղա տոլունաղա։ Դա ես չեմ ասալ, դա բեռնաբեռը եկած բան ա։ Եկալ, 100 տարի ա։ Ես էլ դրա հետ որոշ ալեմ, ասեմ, քեմ չալիվե չոզեմ, ու ասեմ, կնեդը շտղա տոլունաղա, ասեմ, ճիշտ։ Նենց որ մենք մեղավոր չենք, եկալ ես չալիվ, տարել ես չալիվից ապրել։ Ապրես, հայ ջան, կատակը մի կողմ, հալալ ա քեզ, վարտե տենց ամեն ինչը տեղի տեղին, չալիվեցիներին հետ խառնված, Արմինի պատիվը տրտմեցին ես պահում, դուք ինչ հասկացող մինա հասկանում։ Արմինեն իշխանելով, եթե դու համաձայն չես, ինձ կարալ չստեին։ Ես խմում քու մեծատարով գնաց, տապրես։ Արմինե բաժի գնացեք։ Ընտանիով հանդերձ, երեխաներով ինչքան ապրեք, ուրախ, երջանիկ, ամենագլխավորը, առողջ, ամենագլխավորը։ Առողջ ունենալ հետո, մնացածը գնանք անենք, բայց առողջություն արմին չի եղել։ Խմես եմ ձեր գնացա, ամենայն բանիկները։ Ոսոն Եվրոպայեն սահման է քիցերի, բայց մարդիկ կան, եւ 5 կիլոմետր վրա չեն։ Ձեզ հետ միասին նույնպես եմ խմեմ, ոսոն Կազախստանեն ներկայացուցիչ ունենք, հարգելի բարեկամներ, Կազախստանեն ներկայացուցիչ ունենք։ Մեր Նիկողոս եմ Կարինեն։ Կարինե, բաժի ապրես։ Դու մեկ հայրով, մեկ հայրով, երկու աղե գործ ես անի, մեկը դասարանցիների հետ ա, մեկն է գերմանացիների չարուչների հետ ա։ Ձեր դասարանցիները այն խանդան էլ լսիր են, շատ փախա, մեկը չմնաց։ Բայց դու երկուս Կազախստանեն ես եկի, մալադեց։ Խմես եմ գնացել, իշխանը Կազախստանում չի։ Խմես եմ գնացել, բայց ընտանիով հանդերձ, ամենայն բարիքները, ապրես, ապրես, իսկականից ապրես, մեր հետ քան ճամբաղայի գիտես, կը չարուչներին տեսնես, էդի քո հայրենասիրություն ցույց տալու։ Խմես եմ ձեր գնացել, Եվրոպային նա մկր Սրեդնի Ազիայի չարուչների գնացել։ Դուս։ Давай։ Ա, լռություն, լռություն, լռություն։ Սենց հորը պերճ թողի։ Կամը մի խանգարը։ Սենց կերպումից են ասում, խրաղը քաշի չի։ Դե որ մարդիկ զստեղ են, դա ցավը տանեմ։ Բերեք, խմեցեք, եփրեք։ Ողնե խոնի, թորեք լոխնել մս միանան։ Այո։ Դե ես երիշնացի եմ, բայց ռաստամոշկա չալյա։ Ապրես, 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 հայ ջան։ Ապրես, ապրես։ Իշտեր ամեն առատուն հվս եմ ասեմ, բարի լույս, բարի առավոտ, իմ շատ սիրելի համագյուղացիներ, համով խոտով չալիցիներ, ուտող, քեփանող համագյուղացիներ ջան, օրերներդ բարի։ Այսօր շատ գեղեցիկ օր է, հավաքվել ենք մեր հարազատ համագյուղացիներով։ Իրոք որ մենք հարազատ ենք, որովհետև ամեն անգամ այդ նույն մարդիկ կասեն, ամեն անգամ։ Ես եմ ցանկանամ մեր բոլոր համագյուղացիներին, գլխավորությամբ մեր Տոլի տատային, մեր Մալեն տետային, մեր Մարգո տետային, ինչքան մեծեր ունենք, իրանց գլխավորությամբ, իրանց թող միշտ առողջություն ըլլա, հաջողություն ըլլա, միշտ ցայտում ըլլեն զուրցան, մենք իրանց աղոթքով ա, մեր Մալեն տետայի ամեն մի բառը մեզի խմա աղոթքը, ծնողի աղոթքը, որովհետև մենք բոլորս էլ ծնողի կարիք ենք զգալ այսօրվան օրը։ Մենք բոլորս էլ կուրսեր ենք ծնողներ, բայց իրանք չեն մոռացվելի, որովհետև մենք իրանց հիշաս ենք, մենք իրանց պաշտես ենք, մենք իրանց սիրացիր ենք և կսիրանք միշտ։ Սիրելի համագյուղացիներ ջան, ես ձեզի անչափ սիրաս եմ, իմ պապայիս ու մամայիս կարոտը ես ձեզ մեն եմ առնելի։ Իմ պապաս կարոտը գնացի իրան համագյուղացիներ են։ Ինքը շատ երազես էր, որ Իրան համագյուղացիների տեսնել, նստել, գալաջանել, ուտել, խմել, ուտող խմող պապաս։ Ինչ եմ ուզել ասեմ, միասնական ըլեք։ Թող ոչ մի անգամ մեր այդ համերաշխությունը, մեր այդ միասնությունը չդադարը, կանոկատա, Սեգո աղբեր, Արո եղբայր, Իշխան եղբայր, ես էլ ձեզի հետ բոլորս միասին, թող մեր չալուն էտենց պիտ պախենք, ինչքան որ կմնանք։ Ձեր գնացա, ձեզի անչափ սիրած եմ և ուրախ եմ ձեզի տեսնելով։ Բրավո, բրավո։ Սիրուն աղջիկ իմ սիրած, հոգուս մեջ ես դու նստած։ Սիրուն աղջիկ իմ սիրած, հոգուս մեջ ես դու նստած։ Արի համբուրը տանեմ, այդ համբուրով ես մեռնեմ։ Արի համբուրը տանեմ, այդ համբուրով ես մեռնեմ։ Օ, օ, ջիվանի, սև աչքերով միայն։ Օ, օ, ջիվանի, ես տնից ամատանի։ Օ, օ, ջիվանի, սև աչքերով միայն։ Օ, օ, ջիվանի, ես տնից ամատանի։ Իհարկե, բայց չեմ ջանել։ Կլսել ինչ կանել, ինչ կտսել, հիմա կլսել։ Դրանք տսելա չեմ տսել։ Նայես, ցանկացած բոլորին հաջողություն ուրախություն։ Միշտ հաջողություն ասում եմ, դες մենք այդ տրադիցիան շարունակում միշտ դարեդար։ Ես չմոռանամ, ահա, դա չայգի անպայման չայգի Ամեն։ Որ գոյել են Սայդան Պամունին։